Ողջունը պայմանավորվածներա հետ, որ նախագծով նախատեսում է, որ յուրաքանչյուր ամիս, յուրաքանչյուր փաստաբանվածի 5000 ֆունտի վճարի, ասեք թե տեղին է, որտեղ դուք աշխարհում որևէ երկիր չեք գտնի, որտեղ ինչ-որ մեկին ավելի շատ փող ուզեն եւ ինքը չդժգոհի։ Այսինքն այս առումով, չասեմ տեղինը, ինձ համար հասկանալի է, բայց մենք ասում ենք, որ այդ գումարները ուղղվում են ճիշտ ուղղվում են իրավանական օգնություն ցուցաբերելու։ Այնինքն այն, որ փորձում են դրանով բյուջե լցնել, այո, ամբողջ աշխարհում են հարկերի միջոցով փորձում են բյուջե լցնել, որևէ բան ես բոլորովին չեմ ցտում։ Այս նախագծով որևէ մեկը արտոնագիր դրամադրելու լիազորությունը փաստաբանական պալատից չի վերցնում։ Որևէ կերպ արտադրության նախարարությունը չի մտնելու այդ ոլորտ, եւ սա համարում եմ մեր կայացած խնդիրներից, կայացած ձեռքբերումներից մեկը։ Ինչ վերաբերում է իրենց, ապա թող ինչ են կարել այս ընթացքում։ Ընդհանրապես քաղաքի կենտրոնում 2100 քառակուսի մետր եվրոպական բոլոր չափանիշներին վերանորոգված տարածք վերջիններս կստանան ընդամենը 10-15 օրից, այսինքն Մրավյան դպրոցը, որը նախկինում նորից ամբողջ բարձրացրեց, դա պատրաստվում է փաստաբանական պալատին, հանրային պաշտպանի գրասենյակին եւ փաստաբանական դպրոցին տրամադրելու համար։ Իսկ դրանից ընդհանրը 200 մետր է, այսպես ուղիղ գծով 270։ Շնորհակալ։ Պարոն Թոմասյան, դա իրենք ասում են, որ